Վրաստանի խորհրդարանը ռուսական կայսրության կողմից 18-ից 19-րդ դարերի ընթացքում Չերքեզ ժողովրդի դեմ իրականացված ցեղասպանության ճանաչման մասին բանաձև է ընդունել։ Բանաձևին կողմ են քվեարկել նիստին մասնակցած բոլոր 95 պատգամավորները։ Բանաձևի համաձայն Վրաստանն ընդունում է, որ 1763-ից 1864 թվականներին ռուսական կայսրության քաղաքական և ռազմական ղեկավարությունը Չերքեզական տարածքներից էթնիկ զտում է ծրագրել ու իրականացրել և նպատակաս լացկերպով այդ տարածքները այլ էթնիկ խմբերով է բնակեցրել։ Իդեպ Վրաստանի խորհրդարանի պաշտպանության և անվտանգության հանձնաժողովի նախագահ Գիվի Թարգամադզեն առաջարկել է ճանաչել նաև հյուսիսկովկասյան այլ ժողովուրդների ցեղասպանությունը։ Ըստ նրա, Չերքեզների ցեղասպանությունը միակը չէր, որ ռուսական կայսրությունն իրականացրել է հյուսիսային Կովկասում և շարունակում է առ այսօր։ Նա պնդել է, որպեսզի խորհրդարանը սկսի ցեղասպանությունները ճանաչելու գործընթացը։ Հիշեցնեմ, որ Վրաստանը մինչ օրս չի ճանաչել առաջին աշխարհամարտի տարիներին Օսմանյան կայսրության կողմից իրականացված հայերի ցեղասպանությունը։